Իսկ դու գիտես, որ թատրոնում կա մի մարդ, ով որոշում է, թե ինչ ես դու տեսնելու բեմում, և շատ հաճախ ինչ չես տեսնելու։ Ողջույն, դուք դիտում եք «Ինձնից դեպի քեզ» փոդքասթի հերթական թողարկումը։ Այսօր ուզում եմ խոսել մի կարևոր երևույթի մասին, որի մասին վերջերս թատրոններում շատ են քննարկում։ Խոսքը գեղարվեստական ղեկավարի մասին է։ Ո՞վ է նա իրականում։ Արվեստի պաշտպան, թե մարդ, ով կարող է խանգարել։ Թատրոնում կա մի պատրանք։ Թվում է, թե արվեստը ստեղծվում է հենց բեմում, բայց իրականում այն որոշվում է մինչև բեմ հասնելը։ Գեղարվեստական ղեկավարն այն մարդն է, ով որոշում է, թե թատրոնում ինչ ներկայացում բեմադրվի, ով բեմադրի, ինչ թեմաների մասին բեմադրվի և ինչ թեմաների մասին երբեք չբեմադրվի։ Այսինքն նա ձևավորում է ոչ թե ներկայացումը, այլ թատրոնի մտածողությունը։ Եվ հենց այստեղ կա երկու ծայրահեղություն։ Եթե այդ մարդը ազատ է մտածում, թատրոնը դառնում է կենդանի, իսկ եթե ոչ, այն դառնում է փակ համակարգ, որտեղ նոր միտքը կամ չի ծնվում, կամ անմիջապես մերժվում է։ Այսօր քննարկվում է երկու մոդել։ Թատրոնը այսօր փորձում է դառնալ արտադրություն։ Թվեր, տոմսեր, հաշվապահություն, մյուսում թատրոնը մնում է մշակութային տարածք, որտեղ կա ռիսկ, որտեղ կա անհարմար հարցեր։ Բայց այստեղ առաջանում է մի հարց. ով է որոշում, թե թատրոնը որ մոդելով աշխատի։ Պատասխանը պարզ է։ Որոշողը նրանք են։ Եվրոպայում այս խնդիրը փորձել են լուծել այլ կերպ։ Օրինակ Գերմանիայում գործում է մի հետաքրքիր մոդել։ Մի մարդ, ով պատասխանատու է և ստեղծագործականի, և կառավարման համար։ Սա տալիս է ամբողջականություն, բայց այստեղ կա մեծ ռիսկ, որովհետև ողջ ուժը կենտրոնանում է մեկ մարդու մեջ։ Երբ մեկ մարդ ունի այդքան ազդեցություն, լիազորություն, առաջանում է մեկ պարզ հարց. արդյոք նա պահպանում է արվեստը, թե այն ստեղծում է ըստ իր քմահաճույքների։ Սա ոչ թե արդեն կառավարման հարց է, այլ իշխանության։ Ես տեսել եմ երկու տեսակի ղեկավար։ Մեկը, ով ստեղծում է տարածք, որտեղ արվեստը կարող է աճել, իսկ մյուսը ստեղծում է տարածք, որտեղ բոլորը հարմարվում են։ Առաջինի դեպքում թատրոնը զարգանում է, երկրորդի դեպքում գոյատևում, հետո մեռնում։ Բայց այստեղ կա մի բան, որի մասին գրեթե չեն խոսում, որ հանդիսատեսը նույնպես մաս է այս համակարգին։ Եթե հանդիսատեսը ընդունում է միայն հարմար արվեստը, նա անուղղակիորեն աջակցում է փակ համակարգին։ Այսինքն գեղարվեստական ղեկավարը ամեն ինչ չի որոշում։ Արվեստը ձևավորում է նաև դահլիճը։ Մի հարց քեզ. Եթե վաղը թատրոնում բեմադրվի մի ներկայացում, որի խոսքը քեզ դիսկոմֆորտ պատճառի, դու նորից կնայես այդ ներկայացումը, թե կփնտրես այլ ներկայացում, որի խոսքը քեզ հարմար է։ Այս հարցը ուղղակիորեն կապված է թատրոնի ապագայի հետ։ Գեղարվեստական ղեկավարը դա միայն պաշտոն չէ, դա նաև պատասխանատվություն է։ Որոշել ոչ միայն ինչ է լինելու բեմում, այլ ինչն է ձևավորելու հասարակության մտածողությունը։ Եվ եթե այս պատասխանատվությունը վերածվում է վերահսկողության, թատրոնը կորցնում է իր ամենակարևոր ու թանկ բանը՝ ազատությունը։ Սա էլ «Ինձնից դեպի քեզ» փոդքասթի հերթական 15-րդ թողարկումն էր։ Եթե այս թեման ձեզ հետաքրքրեց,
ապա կիսվեք այն մարդկանց հետ, ովքեր նույնպես մտածում են թատրոնի ապագայի մասին։ Բաժանորդագրվեք մեր էջին, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա թողարկումները։ Մինչ նոր հանդիպում։ Այսօր է պրծանք։ Всё